16 մեդալ ու 7 չեմպիոնական տիտղոս։ Բասկամարտի Հայաստանի հավաքականը հաստատում է իր բարձր կարգը, Եվրոպայի առաջնությունից հայրենիք վերադառնալով մարզական հարուստ ավարով։ Չեմպիոններին դիմավորելու է եկել նաև ոչ օլիմպիական մարզաձևերի միության համահիմնադիր Հովհաննես Ծառուկյանը, որը նաև բասկամարտի աշխարհի ու Եվրոպայի մրցանակակիր է։ Ես շնորհավորում եմ բոլոր մրցանակակիրներին, ես այնտեղ ունեմ նաև ընկերներ, շատ բարդ է նվաճումների հասնել, շատ բարդ մարզաձև է ձեռքի ուժը, ես եղել եմ բասկամարտի մեջ տարիներ շարունակ, ես ողջունում եմ իմ ընկերներին, որոնք որ նվաճումների են հասել, իրականում դա շատ դժվար է, քրտնաջան աշխատանքի արդյունքը եւ ես նկատում եմ, որ գնալով թե Եվրոպայի առաջնությունների, թե աշխարհի առաջնությունների ընթացքում զարգացումներ ենք մենք ապահովում եւ դա հպարտանալու առիթ է միայն։ Շնորհավորում եմ բոլորին, ապրեն իրենք։ Եվրոպայի առաջնությունում մեր առաջին ոսկին նվաճել էր Արման Մրտեյանը, որը եզրափակիչում գեղեցիկ հաղթանակ ունել թուրք մրցակցի նկատմամբ։ Շատ լավ պատրաստվել է այս առաջնությունը, առաջնությունը շատ դժվար էր համեմատած մյուս Եվրոպայի առաջնություններին, ավելի շատ էին մարզիկները, կփորձենք ավելի լավ պատրաստվենք, որպեսզի սեպտեմբերին աշխարհի առաջնությունն ավելի լավ հանդես գանք եւ ոսկիները շատ լինեն։ Տպավորիչ էր նաև մեծահասակների պայքարում հանդես եկող Արման Հովհաննիսյանի ոսկե նվաճումը։ Գրեթե պարտված դիրքից նա կամք է դրսևորել ու հաղթանակի նժարը թեքել իր կողմը։ Ոսկե մեդալ ենք նվաճել նաև մեծահասակների 70 կիլոգրամ քաշային կարգում։ Ճիշտ էր, շատ բարդ մրցաշար էր եւ վրացի մարզիկը շատ ուժեղ էր, կարելի ասել իմ հետ հավասար ուժ ուներ եւ արդեն այդ ժամանակ արդեն ավելի շատ տեխնիկական մասով էի ես ուժեղ, որտեղ տեխնիկական մասով իրան ոնց որ գերազանցեցի, դրա համար կարողացա հաղթանակ անել։ Այս անգամ մի փոքր ավելի բարդ էր, որովհետեւ ուզում էի նորից ապացուցել, որ 70 կիլոգրամ քաշային կարգում ես առաջինն եմ եւ ստացվեց 5-րդ անգամ նվաճել ոսկի։ Բայց շատ բարդ մրցապայքար էր ֆինալի մրցապայքարը, որովհետև մրցում էի իմ ընկերոջ Էմիլ Ամուշացյանի հետ եւ մենք ապացուցեցինք, որ 70 կիլոգրամային քաշը մերն է Հայաստանին։ Որոշակի դադարից հետո չեմպիոն ունենք նաև աղջիկների պայքարում։ Մինչև 23 տարեկանների առաջնությունում պատվո-հարթակի ամենավերին աստիճանին է կանգնել Մարիամ Սարգսյանը։ Շատ էմոցիոնալ էր պայքարը, հատկապես երբ որ եզրափակիչը թուրք մրցակցի հետ էր, իսկ նա գործող Եվրոպայի չեմպիոնն էր։ Ինձ համար որպես հայ մեծ պատիվ էր, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել պարոն Գագիկ Ծառուկյանին մեզ հնարավորություն տալու համար, միջազգային մակարդակում փայլելու համար, իմ կողմից էլ խոստում, որ կփորձեմ հետագայում էլ ավելի լավ փայլել, հատկապես աշխարհի առաջնությանը։ Բասկամարտիկների համար հաջորդ կարևոր ստուգատեսն արդեն աշխարհի առաջնությունն է, որը կայանալու է Բուլղարիայում։ Աշխարհի առաջնությունը փորձում եմ շտկել ամեն ինչ, աշխարհի առաջնության համար ավելի պատշաճ հանդես գալու համար։ Թիմը, որ շատ բարձր մակարդակի հանդես գա։ Մեծահասակների առաջնությունում տղամարդկանց Հայաստանի հավաքականին գրավեց 24 երկրից 4-րդ տեղը։ Դա բավականին բարձր արդյունք է։ Հայաստանի բասկամարտի ֆեդերացիան մեծ ուշադրություն է դարձնում ՀԱՕԿ-ի նախագահ պարոն Ծառուկյանը, հենց նրա հովանավորությամբ հնարավորություն է դառնում, որպեսզի Հայաստանի ընտրանին մեծ քանակով մասնակցի թե Եվրոպայի, թե աշխարհի առաջնություններին։ Արամ Մանուկյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։